Ժամանակի հերոսը մարդն է, ով ապրում է մեզանից հեռու կամ մոտիկ, ով բանաձևի իր անհայտ բաղադրիչներն ունի, որոնց գումարման, բազմապատկման, անգամ բաժանման արդյունքում ստանում է ապրելու իր բանաձևը։ Գրադարանս հարուստ գրադարան է, այն առումով, որ համարյա հայագիտական, գեղարվեստական և այլն տարբեր բնագավառների համար ունեմ սպառիչ, ուղիներ ցույց տվող գրքեր, որոնց հաճախակի ես անդրադառնում, դե հասկանալի է, եթե դու զգայուն մարդ ես, ապա որպես հոգեկան սնունդ, քո հավերժական այսպես ընկերը, բախտակիցը, հարցերի պատասխաններ տվողը պոեզիան է։ Եթե դու գիտությամբ հրապուրվող մարդ ես, եթե քեզ գիտության այս կամ այն հարցն է հուզում, ապա իհարկե հանրագիտարաններն են, և ես հանրագիտարաններ ունեմ և ամենամեծ հարստությունն եմ համարում։ Կյանք ամեն օր յուրաքանչյուրիս կանգնեցնում է բազում հարցերի առաջ, երևի ինձ հետ կհամաձայնեք, եթե ասեմ, ամենամեծ խորհրդատուն կյանքում, ամենաիմաստուն խորհրդատուն, ամենաճշմարիտ ուղին ցույց տվողը գիրքն է։ Կասեի, որ դա հայասիրության և հայրենասիրության դասերն են։ Իմ մասնագիտության դեր մարդու համար ամենամեծ խորհրդատուն հայրենասեր բանաստեղծներն էին, հայրենասիրության մոտիվով, դե եթե այսպես է, տեսեք ինչքան շատ են, դա Իսահակյան է, դա Թումանյան է, դա Տերյան է, դա Սևակ է, դա Կապուտիկյան է, դա այն Կապուտիկյանի ժամանակակից այն բազմաթիվ բանաստեղծական շարքն է, Պլեյադան, Սերունդը, որոնց իսկապես և սիրել եմ, և իմ մասնագիտության բերումով սիրել եմ տվել իմ աշակերտներին, իմ շրջապատին, թվարկածս բոլոր հեղինակների կարծես ձերքիցս բռնած տանում էին դեպի մի մեծ, շատ մեծ տիեզերք, այդ տիեզերքի անունն է հայ գրականություն։ Ես գտնում եմ, որ պետք է յուրաքանչյուր հատկապես գրականության ուսուցիչ և ընդհանրապես կիրթ մարդ, կարդացող մարդ, պետք է կարողանա բռնել մարդկանց թևերից և տանել դեպի մի աշխարհ, այդ աշխարհում շատ հարցերի ու բոլոր հարցերի պատասխանների կա, և այդ աշխարհը գրքերի աշխարհն է։ Սկզբունքը դա է եղել, չեմ փոշմանում, որտև գրքերի աշխարհը օգնել է ազնիվ ապրելու, ճիշտ ճանապարհով գնալու, դա օգնել է վատի դեմ անհաշտ լինելու, դա օգնել է լավի համար կռվելու ու պայքարելու, դա օգնել է մարդ մնալու։ Չէ որ գրքերում միայն լուսավորը, պայծառը չէ, գրքերում կան նաև ստվերոտ էջեր, և այդ գրքերը սովորեցնում են, թե ինչպես պետք է թերթել այդ ստվերոտ էջերը, հաղթահարել այդ թերությունները և այլն և այլն։ Եթե ես այդպես եմ խոսում, չի նշանակում, թե մոտ ու ստվերոտ էջեր չեն եղել, թե ես ստոր ու և այլն արարքների չեմ հանդիպել, երևի հենց այդ մեծ իմաստուններն են օգնել։
եւ հաղթահարում են։ Սիրելի հերոսները օրինակ են տալիս, հենց իրեն գրողները։ Ախր վերջերս եմ նորից եմ կարդում Չարենցի մասին կենսագրական հուշեր։ Ոնց է կարողացել հաղթահարել այդ մեծությունը, ինչպես է կարողացել։ Դե եթե նրանք, որոնց հայրենիքում հյուրի անգամ չեմ ես, եթե նրանք կարողացել են հաղթահարել եւ հաղթանակով դուրս գալ, եթե Չարենցը ասենք թե մահկանացում կնքել է, բայց միևնույնն է նա չի պարտվել, նա հաղթանակով է դուրս եկել, բայց պինդ է ոգիս ու ոչ մի ժանիկ չի կարող ու ժանից կտրել իմ պայծառ դարից, իմ շրընդալից պայծառ քնարից եւ իմ լուսավոր դարից, ոչինչ չի կարող, նրան չի կարողացել։ Այսօր կան չկան այն ուժերը, որոնք Չարենցին նման վախճանի են հասցրել։ Ուրեմն գիրքը, գրականությունը եւ գրողը, կոնկրետ օրինակներով։ Եթե այս աշխարհը չլինի, գրքերի աշխարհն էլ չի լինի։ Ուրեմն հիմքը աստվածակերտ այս աշխարհն է, հողն է, ծառն է, քարն է, հովն է, ամեն ինչն է, որոնց ազդեցության տակ եւ այգիներ են տնկվում ու մեծացվում, որոնց ազդեցության տակ անտառներ են, ջրվեժներ են եւ այլն եւ այլն։ Այս ամենը մեկ առաս մյուսի չի կարող լինել։ Գիտեք ինչ, քմահաճ մարդ եմ եղել շատ եւ շատ դժվար է եղել իրականության մեջ շատ դժվար է եղել աչքերը փակելը, չտեսնելը։ Այն դեպքում, ասենք թե եթե բնությունը հրաշակերտ բնությունը, աղավաղում են ինչ որ մարդիկ, որոնք անունով մարդիկ են, բայց հոգով չոր, որոնք ոչինչ չեն տեսնում, որոնք վատություն են անում, որոնց հաճույք է պատճառում նույնիսկ վատություն անելը, դե այդ դեպքում ինչ ասես։ Այս երկուսը, գրքերի աշխարհը եւ իրական աշխարհը, փոխադարձորեն կապված են մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսի թերությունը շեշտող, մեկը օգնող թերությունը շտկելու։ Չէ՞ որ գրքերի աշխարհն էլ առանց իրականության չի ստեղծվում։ Կյանքը այնպիսի բան է, կյանքը, բազում հարցականներով, բազում դժվարություններով, բազում ամեն ինչով, որ միայն սпасել թե դու գրագետ մարդ ես, գրքի մարդ ես, շատ կարծածած մարդ ես, եւ այդ գրքերը քո բոլոր հարցերին կպատասխանեն։ Ոչ, իրականությունը այնպիսի մի հզոր բան է, որտեղ ինքդ նախնիներիդ փորձի վրա հենվելով, ժողովրդիդ իմաստության վրա հենվելով կարողանաս։ Եղել են պահեր, որ քիչ կլիներ էլի ասել, իսկ ինչպես կվարվեին իմ սիրելի հերոսները, ոչ դու ինքդ պետք է գտնես այդ հարցի պատասխանը, եւ այդ դեպքում իսկապես որ ինքդ ես լուծելու։ Իհարկե դա չի նշանակում, թե բոլորովին մի կողմ եմ նետում գրքերը իրենց ահռելի օվկիանոսաչափ իմաստությամբ, գիտելիքներով, ամեն ինչով, չէ։ Այն հարցերը, որ դնում է կյանքը մարդու առաջ, ասենք սցենար գրողի առաջ, կյանքը դնում է, ես սցենար գրողս լուծում եմ, կարող է պատահի հերո լինի մի քիչ իրական, կարող է շատ ռոմանտիկ լինեմ եւ շատ հրաշալի ձեւով լուծեմ, կարող է շատ նիհիլիստ վատատես լինեմ եւ ընդհակառակը այնքան մաղձոտ, այնքան թունոտ եւ այլ, չէ, ոսկե միջին է պետք։ Նախ հասարակական միջավայր, որտեղ ծնվել ես, հասակ ես առել, սովորել ես, որտեղ դու ձերք ես բերել քո ինքնությունը, դարձել ես, թող ասեմ, կատարյալ։ Բայց իհարկե միաժամանակ դու այն ընկյանքի միջավայրում ես այդ ամենին հասել, ուրեմն դրանք իրար լրացնում են, ոչ թե իրար հակասում։ Իր տեսակով
իր մտածածով, իր արարներով այդ ամենը մարդն է գրում։ Եթե մարդու այն մի արածը, այն մեր Սխտորաշենի դարավոր ծառն է, ապա այդ մեկն էլ շատ ահռելի բան է։ Մեր ինքնությունը, մեր այս հողին կառչած լինելը, այս հողում ծնվելը, այստեղ մեծանալը, այստեղ արարելը, գործելը, կռվելը, պաշտպանելը, եթե դա է, իհարկե։ Ասում են, քանակը որակ է ծնում, ոչ բոլոր, բայց համարյուս դա էլ է ճշմարտություն։ Մենք երբևէ այնքան մտքով սրբապիղծ չենք լինի, եթե ասենք, որ մեր հայրենիքը սկսած անհիշելի ժամանակներից, դա Վարդան Մամիկոնյանից եմ սկսում, գալիս եմ բոլոր դարերի մեր արժանավոր այն հայ հերոսներին, որոնք հայրենիք են պաշտպանել, չպետք է մոռանալ, որ Վարդանի հետ, Վարդան Մամիկոնյանի հետ, Ավարայրի դաշտում զոհվել են բազում հայորդիներ, Եղիշեի հայոց պատմության մեջ նրանց անուններն էլ կա գրած։ Այդ նշանակում է, որ մենք իսկապես շատ լավ զորավարներ ենք ունեցել հայրենիքի համար, բայց հիմնական կռվողը եղել են այն հազարները, որոնք նետվել են առանց երկնչելու, նետվել են թշնամու դեմ։ Գիտեք, ես անզուսպ մարդ եմ և երևույթների հանդեպ իմ ռեակցիան պորտկումն է եղել միշտ, պորտկացել եմ, գուցե ինձ նաև վնասելու գնով, բայց պորտկացել եմ անարդարության դեմ, անազնվության դեմ և բարեբախտաբար իմ այս հավատամքը կրեդոն։ Ես հավատամք եմ դարձրել նաև իմ շատ ու շատ սաների համար։ Նյութական հանրստությամբ, որքան էլ ասես բավարարված եմ, ինչ-որ բան ունի, սահմանափակ է դա, որովհետև հասարակ ասենք, թե ուսուցիչ է ընդեղ, այստեղ դպրոցի տնօրեն, ինչքան էլ լավ ապրուստ ունենա, միևնույն է հանրստությունը, միևնույն է հանրստությունը, այն հանրստությունը, որ ասենք, թե միլիարդատերերը, իհարկե հերո ենք, բայց ես ավելի առավել եմ նրանցից։ Իմ ունեցածը, իմ սաների են շատ ծավալված սերը, ավելին է, քան թե նրանց հարստությունը։ Այսօր էլ, եթե ես որև է ինչ-որ բան ունենամ և ահազանք սոս հայտարարեմ, որ ծայրերում էլ նրանք լինեն, կարձագանքեն, կոգնեն և իսկապես, ոչ միայն սոսի դեպքում, այլև չգիտեմ, անհատականացնեմ, թե ընդհանուրի սահմաններում բանանեմ։ Իմ աշակերտներից մեկը, այդ գրադարանը ինքն է օգնել կահավորելու։ Ապրելու սկզբունքը գուցե մի քիչ ծեծված լինի, ազնիվ ապրելն է եղել։ Ուրիշներին երբևէ չնեղացնելը, չէ, կնեղացնեի և պորտկացել եմ նաև շատ վատեր եդեմ պաշտոնավորներ եդեմ և այլն, դա չի կարևորը, բայց ճշմարիտ ճանապարով գնացողը, ճշմարիտ ուղիով գնացողը, իրոք, մտածում է, չի էլ մտածում, նա պարզապես գնում է իր ճանապարը, լուսավորում է ինչ-որ մի բան նրա ճանապարը, և նա գնում է։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, կյանքում երևի շիտակ ապրելն է, ճշմարիտ ճանապարը, և աստվածակերտ է, և իմ աստունների կերտացն է, և կյանքի փորձով բազմաթիվ անգամներ իր այսպես ուղիղ լինելը ապացուցող ճանապարն է, ճշմարիտ ճանապարը, որով դու անցնում ես, բայց դա չի նշանակում, թե դու կույր ես, և դու հենց այնպես, դու պետք է կարողանաս ջոկել նաև, արդյոք ճշմարիտ ճանապարով ես քայլում, լինում են պահեր, որ դու սխալ քայլ ես անում, բայց այդ դեպքում քո դատավորը քո խիղճն է, և այ նրան, ով այդ անողոք դատավորի, սեփական խղճի առաջ
կանգնում է եւ չի կարողանում արթարանալ։ Եթե ես գնում եմ, ես հավատացած եմ իմ ճշմարտ իմ ուղու ճշմարտացիության մեջ։ Ուրեմն հեճուկս գնում եմ նաեւ։ Գուցե եւ կգնամ ինչ որ չափով։ Գուցե իմ վերջը կապացուցի իմ ճշմարտությունը, իմ ճշմարտացիությունը։ Այդ ճանապարհով գնալու վերջը կապացուցի իմ ճշմարտացիությունը։ Երբ դու ասենք թե առանձնանում ես, մենանում ես եւ գլուխդ դնում ես բարձին, դու անպայման, ժապավենը հետ ես տալիս։ Իսկ այդ ժապավենի վրա գրանցված տեսարանները միայն հաճելին չեն։ Միայն գողացնող չեն, նաեւ կարող է դժգոհություն հարուցող բաներ էլ լինեն։ Եվ դու հաճույքով կջնջեիր։ Կլինի մաժանում եւ այլն եւ այլն, բայց կլինի նաեւ, այդ ով չի, ասենք, թեկուզ նույն օրը իր արարքները առաջը բերելով ասում, կջնջեի, կհանեի։ Այս մասը կջնջեի, այս մասը կհանեի։ Մանավան իզ նման մարդը, որ պորտկալով ամիջապես ասում է, հետագայում կարող է ասել, «Էս հոր, ինչու համար»։ Բաբկեն Սաֆարյան, մանկավարժ, որպես հայոց լեզվի գրականության, պատմության ու հասարակագիտության ուսուցիչ աշխատել է Մինգեչավուրի թիվ 3 ինտերնացիոնալ միջնակարգ դպրոցում։ 1975-ից 1998 թվականներին եղել է ճարտարի միջնակարգ դպրոցի տնորեն։